Դպրոցներն ու բուհերը փորձադաշտ կրթական համակարգի դանդաղ կոտ բարեփոխումները հարցեր են առաջացնում ռեգիոն 5+ առանցքում ոլորտի խնդիրներն են։ Ինչ փոխվեց կրթական համակարգում 2018-ից հետո, բուհերում և դպրոցներում ՀԿ-ականներին փոխարինելու եկան Փաշինյանի թիմակիցները։ Չպետք է լինեն էլիտար դպրոցներ և դպրոցներ, որտեղ զուգարան չկա, անհավասարությունը կրթական համակարգում ակնհայտ է, խտրական մոտեցումը հարկավոր է վերացնել։ Վերադառնալ տասնամյա կրթությանը, թե ոչ, խնդիրները ոլորտում շատ են և շահ կապված, դժվար է ասել դրանք դպրոցից բուհ են ձգվում, թե հակառակը։ Հանրակրթական դպրոցները պատրաստ են համընդհանուր ներառական կրթություն իրականացնելուն, ինչպիսին է ներառական կրթական միջավայրը հաստատություններում։ Ինչ փուլում է դպրոցաշինությունը անդրադարձությունի քից կան դպրոցներ, որոնք կրթական գործընթացը շարունակում են իրականացնել անմխիթար պայմաններում։ Նախանձելի դպրոց Արմավիրում, որտեղ երեխաները կրթության հետ միասին հմտություններ են ձեռք բերում, Գետաշենի ագրոդպրոցի մոտիվացնող օրինակը։